Գախնալը սվել է Սերժ Սարգսյանի և Օնիկ Գասպարյանի հեռախոսազրույցը, բացառիկ մանրամասներ։ Բացառիկ մանրամասներ, ինչ են խոսել Սերժ Սարգսյանն ու Օնիկ Գասպարյանը, հրապարակ թերթը գրում է։ Նախորդին Միքայել Մինասյանն ուշագրավ տեղեկություն էր հաղորդել, թե ԱԱՑ-ն մի քանի ամիս առաջ գախնալսել է Օնիկ Գասպարյանին և ձայնագրել գլխավոր շտաբի պետի և Սերժ Սարգսյանի հեռախոսազրույցը, այն շուտով հրապարակվելու է։ Մենք փորձեցինք ճշտել, թե ինչի մասին է խոսքը, պարզվում է այդ խոսակցությունը եղել է դեկտեմբերին, Նիկոլ Փաշինյանի Սյունիք մեկնելու օրերին։ Սերժ Սարգսյանին տեղեկացրել են, որ Օնիկ Գասպարյանը Փաշինյանի Սյունիք մեկնելուց առաջ դեկտեմբերի 19-ին այցելել է Սյունիք, որպեսզի կազմակերպի, որ դեկտեմբերի 21-ին կատարվելիք վարչապետի այցը չխոչընդոտեն։ Նախորդին արդեն հայտնի էր, որ սյունեցիները Փաշինյանին չէին թողնելու մարզ մտնել, ուստի այդ հարցը միայն ուժայինները կարող էին կարգավորել։ Այս լուրը Սերժ Սարգսյանի զարմանքն է հարուցում, որ այդ ցածր առաքելությունը ստանձնել է գլխավոր շտաբի պետը։ Երբ Գասպարյանին փոխանցում են Սերժ Սարգսյանի զարմանքը, նա այնքան է վրդովում, որ ուղիղ կապով զանգում է Սերժ Սարգսյանին և զայրացած ասում. «Ես դրա այցի հետ կապ չունեմ, ես ոնց կարող եմ նման բանով զբաղվել»։ Եվ այնքան է զայրացած լինում, որ անգամ հայհոյում է Փաշինյանին, թե «Ես դրա կամակատարը չեմ»։ Ահա այս խոսակցությունն է ձայնագրել ԱԱՑ-ն, որն ուզում են հրապարակել։ Ռուս-թուրքական հարաբերություններում նոր լարվածություն է հասունանում, Անկարան կոչով դիմել է Ռուսաստանին, որպեսի… Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Անկարան կոչ է արել ՌԴ-ին անհապաղ ազատ արձակել Ղրիմում ձերբակալված թաթարներին։ Թուրքիան մտահոգված է ՌԴ անվտանգության ուժերի կողմից Ղրիմի թաթարների մեջլիսի փոխնախագահ Նարիման Ջելյալի ձերբակալությամբ։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի ԱԳՆ մամուլի քարտուղար Թանժու Բիլգիչը։ Նրա խոսքով Ջելյալին ձերբակալել են իր տան վրա իրականացված գրոհի ժամանակ ու տարել անհայտությամբ։ Մինչ հիմա նրանից ոչ մի նորություն չկա։ Մենք անհանգստանում ենք Նարիման Ջելյալի և Ղրիմի 4 այլ թաթարների ձերբակալությունից և մաղթում ենք նրան շուտ ապույտ վերադարձ իրենց տներ, ասել է Թուրքիայի ԱԳՆ խոսնակը։ Նշենք, որ ավելի վաղ Ղրիմի թաթար ժողովրդի մեջլիսի խոսնակ Ռեֆատ Չուբարովը սոցիալական ցանցում հայտնել է Ջելյալի կալանավորման մասին։ Սեպտեմբերի 4-ի առավոտյան Սիմֆերոպոլի շրջանի Պերվամայսկայի գյուղում ձերբակալված Ղրիմի թաթար ժողովրդի մեջլիսի նախագահի առաջին տեղակալ Նարիման Ջելյալը գտնվում է Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայության շենքում, գրել է Չուբարովը։ Հիշեցնենք, որ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն մասնակցել էր Կիևի նախաձեռնած Ղրիմի հարթակ ֆորումի առաջին հանդիպմանը, ինչը դժգոհություն էր առաջացրել Ռուսաստանի Դաշնությունում։ Նշենք, որ Թուրքիան չի ճանաչում Ղրիմի կցումը Ռուսաստանին և համարում է այն օկուպացիա։ Սերժ Սարգսյանի փաստաբանը հայցադիմում է ներկայացնում դատարան պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի դեմ։ Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանն այսօր հայցադիմում է մուտքագրելու Երևանի ընդհանուր իրավասության դատարան ընդդեմ ԱԺ պատգամավոր Խաչատուր Սուքյասյանի։ Սերժ Սարգսյանի պատիվն ու բարի համբավը արատավորող տեղեկությունները հերքելու պահանջով։ «Մենք պահանջում ենք, որ հերքումը հնչի այն նույն ամբիոնից, որ ամբիոնից հնչեցվել է», ասաց Ամրամ Մակինյանը։ Հիշեցնենք, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Խաչատուր Սուքյասյանն ազգային ժողովում իր ելույթում ասել էր հետևյալը. «Սերժ Սարգսյանը 100 միլիոն դոլարից ավելի գումար կազինոներում կրվել է, նույն Բադեն-Բադեններում. Երրորդ նախագահը եկել է Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի, կոշիկներից մեկը մյուսից մի համար մեծ է եղել, նրա պնդմամբ այդ ամենը եղել է բանակի և պետության այլ ծախսերի հաշվին, և լայնամասշտաբ կոռուպցիա է եղել»։ Խաչատուր Սուքյասյանն էլ իմանալով իր դեմ պատրաստվող հայցի մասին ասել էր. «Ամեն ինչի պատրաստ եմ, փաստաբան միայն նա չունի, ես էլ ունեմ, կգնան այդ գործընթացներին կմասնակցեն, ես ունեմ ամեն ինչի հիմնավորումները»։ Խաչատուր Սուքյասյանը նաև հայտարարեց, որ իրավապահ մարմինները պետք է զբաղվեն այն չարաշահումներով, որոնք տեղի են ունեցել Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին։ «Ես դեպ գիտեմ, որ մեր պետական օթանավը եկել է մի երկրից, որտեղ կազինո կա, այստեղից գումարները մեշոքներով տարել է, որ վճարեն, որովհետև կարող ես խաղալ, հետո նոր վճարել»,» ասել էր պատգամավոր Խաչատուր Սուքյասյանը։ Նախիջևան, Շուշի և Մեղրիով միջանցք. «Ես ունեմ բացառիկ փաստաթուղթ Քոչարյան Տրուբնիկով հանդիպումից, որտեղ ասվում է, Շուշի հարցը ինչպես է լուծվում»,» Թաթուլ Հակոբյան։ Անի Արկ կետայեմը գրում է. «Շուշի, Մեղրիով միջանցք և Նախիջևան.
Քոչարյան Տրուբնիկով հանդիպումից հուլիսի 10-ը 2001 թվական 2002-2001 թվականներին, երբ բանակցում էին Ռոբերտ Քոչարյանը եւ Հեյդար Ալիևը, նորից քննարկման նյութ եղավ Լաչինի միջանցքի հարցը։ Երևանը պահանջում էր, որ Լաչինի միջանցքը ունենա նույն կարգավիճակը, ինչ Արցախը, այսինքն Ադրբեջանի կազմից դուրս։ Այդ ժամ Ալիևը առաջարկեց միջանցք տրամադրել, թե Ադրբեջանը կապվի Նախիջևանի հետ եւ ունենա նույն կարգավիճակը, ինչ Լաչինի միջանցքը։ Դրանից զատ Ալիևը պահանջում էր, որ Ադրբեջանը միջանցք ստանա դեպի Շուշի, որտեղ պիտի վերադառնային ադրբեջանցի փախստականները։ 2001 թվականի հուլիսի 10-ին Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Վյաչեսլավ Տրուբնիկովը Երևանում նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ հայ պաշտոնյաների հետ զրույցի ընթացքում նշում էր, որ հարկավոր է կենտրոնանալ 3 հիմնական հարցերի վրա. առաջին՝ ադրբեջանցի փախստականների վերադարձ Շուշի, երկրորդ՝ Շուշիի հետ ադրբեջանի կապը, երրորդ՝ ադրբեջանի ելքը Նախիջևան Մեղրիով։ Ինչպես նաև Թաթուլ Հակոբյանը նույնպես խոսելով այս մասին ասել է հետևյալը. «Իմ ձեռքում կա մի փաստաթուղթ Ռոբերտ Քոչարյանի եւ Վյաչեսլավ Տրուբնիկովի բանակցություններից, որտեղ ասվում է, թե Շուշիի հարցը ինչպես է լուծվում»։ Պողոսյանը հարցնի, խնդրեմ։ Շատ կարճ հարցնեմ։ Պարոն Մինասյան, դուք կիսում եք պարոն Ղազինյանի այն դիրքորոշումը, որ 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը, դուրս թողնելով Ղարաբաղը բանակցությունների սեղանից, գործել է պետական դավաճանություն։ Ես գիտեմ, պարոն Ղազինյանը այդպիսի արտահայտություն արել է, թե չէ, պարոն Ղազինյանը կասի, բնականաբար չեմ կարող կիսել մի տեսակետ, որը վերաբերում է մեր դժվար ժամանակահատվածների այնպիսի որոշումներին, որոնք մեր պետության, մեր կենսագրության, իբրև անկախ պետականություն կարևոր դերակատարություն են ունեցել, և վերահաստատում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի որևէ գործողություն չէր կարող լինել Ղարաբաղը գործընթացից դուրս թողնելու, բանակցային գործընթացից դուրս թողնելու վարկագից կամ կեցվածք։ Ես սա նաև ասում եմ որպես մի մարդ, որը բավական քաջածանոթ է թե միջազգային բանակցային գործընթացներին և թե նաև փաստացի իրականությանը։ Եվ որևէ հայտարարություն, որևէ պնդում, որևէ մանիպուլատիվ վարկագից չի կարող վերափոխել մեր անցած պատմությունը։ Մրցակցանք, խնդրեմ։ Ամենևին, պարոն Մինասյան, մանիպուլյացիաները իմ գործելավոճը չի։ Պարոն Ղազինյանը մի քանի հարցազրույցներում է դա պնդել և հոդվածում է իր դա գրել, այսինքն, ինչպես պարոն Ղազինյանն անցած անգամ ուղղում արեց, որ ինքը տարեթիվն է սխալվել, դուք եւս պարոն Ղազինյանի նման կարծում եք, որ դա արել է ոչ թե Ռոբերտ Քոչյան, այլ եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ հիմա փաստացի ասում եք, որ պետական դավաճանություն արել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ես չէի ուզենա այստեղ հիմա անդրադառնալ պետական դավաճանություն եզրույթին, առավել եւս երբ սա հստակ ունի քրեայիրավական բացատրություն, որակում եւ գնահատման անհրաժեշտություն, ավելին ասեմ, առերևույթ այս հանցագործության ներքո այսօր մենք ունենք մեր կարծիքը եւ փոխանցել ենք իրավասում արմիններին։ Խոսքը չի վերաբերում 90-ականների սկզբին, խոսքը վերաբերում է այս ժամանակահատվածում, եւ դուք լավ գիտեք, որ այս առերևույթ, նորից եմ կրկնում այս բառը, որպեսզի որևէ մեկի մոտ տարակարծություն չառաջանա, առերևույթ հանցագործության մեջ մեր հաղորդումները, որ ներկայացված են գլխավոր դատախազություն, իրավասում արմիններ, վերաբերում են այսօրվա գործող քաղաքական ուժին, ղեկավարին եւ մի շարք այլ անձանց, եւ ես կարաճարկեմ, որպեսզի պետական դավաճանություն տերմինաբանությունը, երբ մենք օգտագործում ենք, նախ չշփոթենք դավաճանություն օգտագործող առերևույթ ընթացիկ խոսակցությունների մեջ։ Պետական